Bakçım, bakçım. Esi Gaza, Gazi hep kapçım ya. Gidem, gidem. Ya sen informasyonu ne martın? Arkayın. Քանի հատ ավտո Յակոբ է 3 հատ բա ուրա 3 ավտո է մեկն էլ երրորդն էլ այն կողմ այն մեկն է էս հիմա մեկ էլ էս մեկ բայց սա չէ մեղավորը հա ինքն է եկել կպե իրանց որ լավա չի պայթել է չէ Արագություն ակնհայտ է որ դե ոչ շատ մեծ արագությունը եկել է մտել է ստեղ Շումախերի նման սա չէր գալիս ապրակը չի եկել սա փախցրել է Էնա ապրակը կայնացեղ են ախտո Իրանն էլ ախփե Իրանն էլ ախփե նա կայնացեղ է ապրակը սա է կայնացեղ է ապրակը Ահա խփե կցել է Ապրակը շապարտել ստեղ Եթե հաճախ ես ախտո չունեն եթե հալեր մտերը Մտներն դե հլա մի վարքան կներես Ես հետեւում եմ Մարնական չի, չէ՞։ Չէ, չէ, նյութական վնաս է եղել։ Ապան եկել է, մեծնապան։ Հա, հա։ Ռոզգոստրախն է։ Շումախերսկի վթար։ Էլ ասում ես, ունի որ ասեմ, կասեն ասում է գագը։ Մի անշանակ, ակնհայտ է։ Որտա շպրտիտ է, հա։ Այսինքն սրանը լալի խփե։ Էս ու էս էլի։ Էսը լավ վնասված։ Հա, այս վնաս է լա։ Կան սապրավքի ու։ Հա, տենում ես։ Հա, իս առանց կատակի լավա չի պայթե։ Հələ հետ ընկեր։ Դու արավդ մի հատ մում վառի։ Ամի ինչ պիտի անի ես խեղճը։ Բալի սախպեր։ Պատգրասայտ մենց տա, որ ես հիշը պրտի ես ամբ եվ ապտում։ Չնայած էսի պարկ է, երկու ժամ առաջ Սևան ահավոր էր, Մերսեդես 600 տվվել էր իրեք հոգի տեղում մահացան։ Դրա վարորդը չկա։ Դրա բարոր։ Սրան, սրան։
պայթել է։ Հավոր պայթել։ Մարդու լավա բան չէ, կանգնած դես կարող է։ Հմ։ Լե հետ ախպեր։ Հիմա բայց ինքը ի՞նչ մեղք ունի, կանգնած է։ Հələ։ Այսինքն Հարակարի ոսկե երտասարդները հավքվել են, չէ։ Դեն աղպեր։ Դավա չի պայթել է։ Միատ կայց լներ նախ տեսի։ Չոյտի կալոնքի որն է ուզնելու։ Thank you.